Եկեք անկեղծ լինենք, շատ լավ ֆիլմ է իմ մեծ հունական հարսանիքը, բայց այժմ Եվրոպայում սպասվում է ոչ թե հարսանիք, այլ մի մեծ հունական ապահարզան։ Այդ ապահարզանի հիմքերը դրվեցին այն բանից հետո, երբ այս շաբաթ Հունաստանը հրաժարվեց վերադարձնել իրեն տրված հսկայական պարտքի հերթական մասը և փաստորեն հայտնվեց դեֆոլտի վիճակում, այսինքն պետություն, որը անվճարունակ է, վերջին անգամ նման բան պատահել է 2001 թվականին Զիմբաբվեում։ Բայց Հունաստանից բաժանվելը Եվրոպայի համար շատ դժվար է և նույնիսկ դեֆոլտ բառը պաշտոնյաները չեն արտասանում, խուսափում են, պարզապես ասում են, պարտքը չտվեց։ Այս շաբաթ ապահարզանի հարցը Հունաստանում դրվելու է հանրաքվեի կիրակի օրը։ Իհարկե, հարցը այդպես կտրուկ չի ձևակերպված, մնալ թե չմնալ Եվրագոտում կամ Եվրամիությունում ընդհանրապես։ Պարզապես հույները պետք է պատասխանեն մի սկզբունքային հարցի։ Համաձայն են արդյոք արժույթի միջազգային հիմնադրամի և եվրոպական կառույցների խիստ պայմաններին և կծված է այդ պայմանները ներկայացնող երկու բավական բարդ փաստաթուղթ։ Շատերն ասում են, լավ, ինչպես կարելի է նման անհասկանալի փաստաթղթեր հանձնել շարքային քվեարկողի դատին, որը դրանցից հաստատ գլուխ չի հանում։ Բայց ընդդիմախոսներն էլ հակադարձում են, բա ինչպես են տարբեր երկրներում սահմանադրական հանրաքվեներ անցկացնում։ Իսկապես, մեզ հայաստանցիներից էլ է առաջիկայում նման բան սպասում և բոլորովին վստահ չեմ, որ ընտրատեղամաս գնալուց առաջ ընտրողների մեծամասնությունը կետ առ կետ ուսումնասիրելու է առաջարկվող սահմանադրական փոփոխությունները։ Շատ հետաքրքիր ու անսովոր իրավիճակ է ստեղծվել Հունաստանում սպասվող այս հանրաքվեի շուրջ, տեսեք։ Եվրոպացի մասնագետները, նաև որոշ քաղաքական գործիչներ ասում են, եթե դուք հույներդ դեմ քվեարկեք, դա հենց ապահարզանել նշանակում է, այսինքն ցտեսություն, հաջողություն, դուրս եկեք Եվրագոտուց և տպեք ձեր սեփական փողը։ Իսկ Հունաստանի վարչապետը ժողովրդին հորդորում է հենց դեմ էլ քվեարկեք, որովհետև եթե Եվրոպան տեսնի, որ մենք միակամ ենք, փողզիջումների կգնա, չէ՞, որ եվրոպացիները միշտ էլ ասել են, ժողովրդի կամքն է գերակա։ Ավելին, Հունաստանի ֆինանսների նախարարը զգուշացրել է, եթե հանկարծ եվրոպացիները համարձակվեն մեզ դուրս հանել Եվրոյի գոտուց, մենք անմիջապես կդիմենք արդարադատության միջազգային դատարան, որովհետև չկա նման օրենք, որով որևէ երկրի կարելի է հակառակ իր կամքի դուրս շպրտել Եվրագոտուց։ Իսկապես, ոչ նման նախադեպ է եղել Եվրամիության պատմության ընթացքում, ոչ էլ որևէ փաստաթղթում որևէ բան կագրված նման հնարավորության մասին։ Հիշում եք ապահարզան իտալական ձևով հայտնի կինոնկարը, այ դրա նման մի բան է ստացվում, մարդը ուզում է բաժանվել, բայց հնարավոր չէ դա անել օրինական ճանապարով։ Եվ միայն օրենքը չէ խնդիրը, Հունաստանի վարչապետը, երբ հորդորում է դեմ քվեարկել, գիտի ինչ է ասում, ախր Եվրամիության համար էլ չափազանց դժվար է, ավելի քան կես դար շարունակ կերտես մի համաեվրոպական ընտանիք, հետո համոզես ընտանիքի բոլոր անդամներին հրաժարվել սեփական փողից, միասնական տարադրամ ստեղծես ու վերջում էլ այդ անդամներից մեկին ասես, թող գնա այստեղից։ Նույնիսկ մարդկային առումով է դա շատ բարդ, մի օրինակ բերեմ միայն, լոնդոնցի մի հասարակ խանութպան, որը կոշիկ է վաճառում, հատուկ հաշիվ է բացել և հորդորել բոլոր եվրոպացիներին փող հավաքել և մուծել այդ մոտ 1.5 միլիարդ եվրոն, որը Հունաստանը պետք է վճարեր այս շաբաթ, այսպիսի հաշվարկ է նա ներկայացել, Եվրամիությունում ապրում է 500 միլիոն մարդ, ամեն մեկիցս մի չնչին գումար է պահանջվում, ընդամենը 3 եվրո, ու կհավաքենք այդ 1.5 միլիարդը։ Ինչ որ արդյունք տվել է, 10,000 եվրոպացի արձագանքել է, հավաքվել է 150,000 եվրո, բայց դե 150,000-ը ուր, 1.5 միլիարդը ուր։ Այնինչ իրադրությունը Հունաստանում մոտ է օր հասականին, 2-7 օրվանից փակվել են բոլոր բանկերը և չեն բացվելու, մինչև հանրաքվեն։
բանկոմատներից թույլ է տրվում օրական հանել ընդամենը 60 եվրո։ Ամենածանր վիճակում են հայտնվել թոշակառուները, որոնցից շատերը բանկային քարտ չունեն։ Նրանց համար ճիշտ է բացառություն է արվել, որոշ բանկերում կարող են ստանալ իրենց կենսաթոշակի մի մասը, բայց ոչ ավելի քան 120 եվրո։ Դեղամիջոցների պաշարը դեղատներում սպառվում է, որովհետև փող չեն կարողանում փոխանցել դեղագործական ընկերություններին, բանկային համակարգը չի աշխատում։ Եվրահանձնաժողովը զգուշացրել է, այսօրվանից Հունաստանը մարդասիրական օգնության կարիք է զգալու։ Պատկերացնում եք, մարդասիրական օգնություն, ոչ թե ասենք երաշտից տուժած աֆրիկյան ինչ-որ երկրի, այլ Եվրամիության անդամին։ Ինչու այսպես ստացվեց։ Մոտ կես տարի առաջ Հունաստանում իշխանության եկան այն մարդիկ, որոնք սովոր էին միայն պահանջել։ Պահանջում ենք իշխանություններից այս անել, այն անել, ժողովրդին բնականաբար դա շատ էր դուր գալիս։ Երբ իշխանությունները հարցնում էին, «Բա դուք ինչ եք առաջարկում», պատասխանում էին, «Կգանք իշխանության, կանենք, կտեսնեք, թե ինչպես ենք երկիրը միանգամից դուրս բերում ճգնաժամից»։ Կես տարի էլ չանցած երկիրը հասցրեցին դեֆոլտի, որովհետև կարծում էին, թե պահանջատիրությունը ամեն տեղ անցնում է։ Եթե մեր հարազատ կառավարությունը տեղի է տալիս, ուրեմն մեր հարազատ Եվրոպան էլ տեղի կտա, իսկ Եվրոպան սարդ գտնվեց։ Գիտեք, այսօր մի հոդված էի կարդում եվրոպական թերթերից մեկում, հեղինակը պատմում է այն մարդկանց մասին, որոնք այս օրերին փորփրում են Աթենքի փողոցներում տեղադրված աղպամանները։ Նրանք այլևս այն կեղտոտ շորերով չսափրված ու հազար տարի չլողացած անոթևանները չեն, որոնց կարելի է ամեն օր հանդիպել նաև մեզ մոտ Երևանի փողոցներում։ Կոկիկ հագնված մարդիկ են, որոնք դեռ երեք աշխատանք ունեին ու նորմալ վաստակում էին, ցերեկով չեն փորփրում աղպամանները, միայն գիշերով, որպեսզի նախկին գործընկերները կամ հարևանները հանկարծ չտեսնեն։ Համաձայնեք, ժողովրդահաճո կարգախոսներն ու հայտարարությունները իհարկե շատ լավ են հնչում, մարդկանց դուր են գալիս, բայց միայն մինչև այն պահը, երբ մարդ բախվում է իրականության հետ։ Հոդեմ չեք։